Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Հայրենիք Արեմտյան Հայաստանի Հանրապետության բաստոնաթերթ, ԱՀՀ Սահմանադրական խորհրդի նախագահ Նիկոս Սպիրոսի ուղերձը, Արցախը կպատրաստվի Երադոնին, Կիպրոսի նախագահը Թուրքիոյում փողոք ներկայացրել է մագին, 3800 քաղաքական վերաթարցեր է դեր զոր, Հրոմի մեջ կայացել է Եղիշե Չարենցի տանտեական Արասպել Բոեմի իդալերեն թարգմանության շնորհանդեսը, Վանակադուի սրճակույն ցակը։ Լույս տեսավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա բաստոնաթերթը, մայիս 1, 2019 թվականին թիվ 11 բաստոնաթերթը բարբերաբար կհրադարակվի ամենամսու սկիզբ արեմտահայերենով, մոտաբակային լույս պիտի տեսնեն նաև թրքերեն և անգլերեն դարբերակները, հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Հրճակագիրի ընդունում են 3 տարի անց Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը այժմ իրական գործիք կհանդիսանա մարդու իրավունքները ամրապնդելու համար։ Բացի այդ, քանի մտարի առաջ, ինչ անհնար գտվար, այժմ կփոխի իրականությունը։ Սա արդյունավետորեն ցույց կտա, որ ժողովրդի ուժեղ կամքը գրնափազում դժվարություններ հաղթահարել, իր պատմության նոր իմաստավորում տալու, ապակա գերդելու, ինչպես նաև նախկին իրականությունը վերականգնելու համար։ Այսպիսով Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը հիմնված է ոչ թե ցեղասպանության վրա, այլ համահայկականության հայեցակարգին վրա, անթուրս է դուժողի հոգեբանության սահմաններեն, ընդգծելով այն փաստը, որ հայ ժողովուրդը մարդկության համար արժեք կներկայացնե, անկախ ցեղասպանության իրողութենեն։ Այս իմաստով սա բնիկ ժողովրդի սահմանադրություն է, որն առանց վախի ցույց կտա իր բնույթը, քանի որ 2007 թվականին մագի գողմե ջանցված բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրճակագիրի մշակման մեկ մասնակիցը կներկայանա։ Բացի այդ, վերջերս ընդունված այս սահմանադրությունը արդեն ունի անցյալ, որ կապված է պատմության հետ, եւ այլ ավելի գավելցնե անոր արժեքը։ Այսպիսով սահմանադրությանը ստեղծման այս տարեթարցը ցույց կտա, որ կա մեկ ճանապարհ, որ գտանի ժողովրդի եւ անօրնախնիներու հայրենիքի ազատագրման մեկ կողմը իրավական մոտեցումով, մյուս կողմը ռազմավարական հիմնված միջազգային իրավունքին վրա։ Նիկոս Լիգերոս, Արեմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրական խորհրդի նախագահ։ Մայիսի 9-ը Շուշի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակից ստեղծման օրն է, Արցախի մեջ այդ օրը ամեն տարի յուրահատուկ կդոնեն։ Արմեն Պրեսի հետ զրույցին Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Թավիթ Բաբայանը ասաց, որ այս տարի մայիսի 9-ին Արցախի Հանրապետության մեջ կունենան ամենամիավանդական միջոցառումներ։ Ձաղիկներ եւ ձաղկեբսակներ կթրվին թե մեծ հայրենական պատերազմի եւ թե արցախյան ազատամարտի զոհերու շիրիմներուն, այնուհետև գրգին ժողովրդական քայլերդ կսկսի թե Շուշիի հրասայլի հուշարձան։ Դոնին նվիրված օրը երեկոյան Ստեփանակերտի մեջ կհնչի համերգ եւ գլա հրավարություն։ Մայիսի 9-ին կնշվի նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ստեղծման տարեթարցը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը բաշխունաբես ստեղծվել է 1992 թվականին մայիսի 5-ին։ Կիպրոսի նախագահ Նիկոս Անասիաթիսը գղզի ապամերձ Չուլերուն Թուրքիո գործողություններուն թեմ փողոք ներկայացուցել է մագի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշին։ Թուրքը կողմը Կիպրոսի Արաբնյա Չուլերուն մեջ գղզին մոտ 60 կիլոմետր հեռավորության վրա հորադման աշխատանքներու իրականացումը Նիկոսյան գահամարե անօրինական, զայնվորակելով որպես ներխուժում այլ պետության տարածք։ Կիպրոսի ապերում մոտ Թուրքիո գործողությունները թադաբարդո հայտարարություններով հանդես եկել են նաև Հունաստանն ու Միացյալ Նահանգները։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Թուրքիո արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել էր, որ իր երկիրը միջերկրական ձովի մեջ հյուսիսային Կիպրոսի թրքական ինքնահռչակ հանրապետության ապերուն պիտի սկսի նավթի և գազի հորադման աշխատանքներ։ Ավելի քան 3800 սուրյացի կախտականները վերադարձան իրենց տուները, Սուրյո կառավարական բանակի կողմէ ազատագրված դերձորի հարավարևելյան Արվարձան։ Այսօր մասին կհայտնի Թաշնային լրատվական գործակալությունը։ Մարդկանց վերադարձի պատվին Աբու Քեմալի Արեմտյան մասի Ալկալա թաղամասին մեջ կազմակերպվել է դոնախմբություն, ինչպես հայտնի դարձավ վերադարձող ընտանիքներուն դրամատրվել է անհրաժեշտ բժշկական օգնություն, դակ հագուստ եւ մթերք։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ դեղահանվածներու նոր խումբը թուրս եկել է հորդանան գտնվող Ալ-Ազրակ փախստականներու ջամբարեն, անցնելով Նասիբի սահմանային անցագետով։ Անոնք վերադարձել են Դարայի և Խունեյդրայի իրենց տուները, զորոնք սուրյական բանակը վերստին կվերահսկե։ Հրոմի Կազանադենցե քրատարանը ներս Իտալիո մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Վիկտորիա Բաղդասարյանը մայիսի 6-ին մասնակցել է հայ փանաստեղծ Եղիշե Չարենցի տանտեական Արասպել Բոեմի իտալերեն թարգմանության շնորհանդեսին։ Ինչպես տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության լրատվության և հանրային թիվանակիտության վարչութենեն, քիրքի իտալերենի թարգմանվել է Բիզայի համալսարանի պրոֆեսորներ Ալֆոնսո Բոմբելայի և Ստեֆանո Կարցոնիոյի, ինչպես նաև Հրոմի և Լացիոյի հայ համայնքին գերակցության նախակա Անուշ Թորունյանի համադեղ ճանկերով։ Միջոցառման ընթացքին ընթերցվել են Բոեմի իտալերեն թարգմանությամբ հատվածներ։
Արևմտյան Հայաստանի Վան քաղաքի Վանակադուներու վիլային մեջ այս տարի ջերմակադու են ծնած 5 ցակերեն 1 սրճակույն է։ Վանակադուներու ջերմակույնը պայմանավորված է white կենով։ Այս կենի անփավարարության պատճառով որոշ ցակերի երբեմն սև կամ դարբեր քույնով գծնին։ Վանակադուներու վիլային մեջ կբավին մոտ 200 կադու, որոնց հանդեպ հադուկ խնամք կդարվի։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք գայթ նվակախումբ Թամզարա եւ Հոբ Շուրմա ստեղծագործությունը։Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության 60-ական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։